2016 թվականի հունվարի 1-ից պարտադիր ներքին աուդիտ պետք է իրականացվի հանրային տարածքի կազմակերպություններում, օրինակ նախարարություններում, մարզպետարաններում, համայնքապետարաններում եւ մյուս պետական առևտրային եւ ոչ առևտրային կառույցներում։ Միդիո Արմենիա ընկերության աուդիտի բաժնի ղեկավար Գնել Խաչատրյանը նշում է, որ ներքին աուդիտի արդյունքում ներկայացվում է կառույցի գործառույթների բարելավման ուղղված առաջարկություններ։ Ներքին աուդիտի ոլորտում ընդգրկվում են կազմակերպության ֆինանսական կառավարման համակարգը, այսինքն իշխանության իրան ֆինանսական կառավարման համակարգը, ներքին վերահսկողության համակարգը արդյունավետ, եւ իշխանության իրեն կողմից ներկայացվող ֆինանսական հաշվետվությունների տարբեր մարմիններին արժանահավատ։ Այստեղ նաեւ դիտարկվում է այն հանգամանքը, թե կազմակերպության գործառույթները որքանով են իրականացվում օրենքին համապատասխան։ Նա նաեւ ընդգծում է, որ կազմակերպություններն իրենց հաշվետվությունները լիազոր մարմնին պետք է ներկայացնեն մինչև մարտի 1-ը, ինչպես եղել է նախորդ տարի։ 2017 թվականի մարտի մինչև 1-ը պետք է ֆինանսների նախարարությանը, որը ներքին աուդիտի գործառույթի լիազոր անձն է, ըստ օրենքի, ներկայացնեն հաշվետվություն, թե 2016 թվականի համար ես մոտ ներքին աուդիտի գործառույթով ինչ հաշվետվություն է ներկայացվել եւ հաշվետվության ինչ արդյունքները եւ ինչ միջոցներ են ձեռնարկվել տվյալ ներկայացված խնդիրների եւ թերությունների վերացման ուղղությամբ։ Հանրային ոլորտի ներքին աուդիտ անցկացնելու համար մասնագետները պետք է քննություն հանձնեն որակավորում ստանալու համար։ Գնել Խաչատրյանի խոսքով Հայաստանում նման անձինք շուրջ 300 են, մինչդեռ ներքին աուդիտի ենթակա օբյեկտները 1000-ից ավել են, չհաշված որոշ կառույցների ենթակայության տակ գտնվող կազմակերպությունները։ Խնդիրը լուծելու համար օրենքով նախատեսվել է, որ ներքին աուդիտը կարող է իրականացվել նաեւ արտաքին աուդիտորների կողմից։ Այս պահին Հանրապետությունում գրանցված են ֆինանսական նախարարության կողմից գրանցված են 3 կազմակերպություններ աուդիտորական, որոնք կարող են իրականացնել ներքին աուդիտի հանրային ոլորտի գործառույթ, եւ այդ 3 կազմակերպություններից մեկը մեր կազմակերպությունը BDO Armenian։ Ներկայումը շուրջ 800 համայնք ունեն ներքին աուդիտոր, այսինքն ներքին աուդիտ անցկացնելու 2016 թվականի իրենց պարտականությունները նրանք չեն իրականացրել։ Այս խնդրի լուծման համար իրենք կարող են ինքնուրույն ընտրել կազմակերպությունը։ Մեր կազմակերպությունը ունի այս պահին 8 ներքին աուդիտոր, որոնք կարող են որակավորված են իրականացնելու համայնքներում գործառույթ։ Եվ այդ առումով մենք կարելի ասել առաջատարն ենք։ Կազմակերպությունների ղեկավարները չպետք է մոռանան նաև այն, որ օրենքին չհետևելու դեպքում կարող են վարչական տուգանքների ենթարկվել։ Ներքին աուդիտի գործառույթի իրականացումը դա օրենքի չկատարում է, եւ դրա համար կլինեն կան համապատասխան վարչական եւ այլ պատիժներ, ինչ նաեւ կարեւորը, որ խնդիրը այստեղ պատիժը չէ, այլ ներքին աուդիտը ինքը արժեք ստեղծող ֆունկցիայի գործառույթ է, որը օգնում է կազմակերպությանը բարելավելու իրեն ֆինանսական եւ գործառնական կարողությունները եւ ներքին աուդիտորին վճարված գումարը, որը իմ հաշվարկներով այդքան էլ բարձր չէ, մի քանի անգամ ավելի կազմակերպությունը կստանա օգուտներ։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իր ազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։